Այլուսայնենակիցներ, մենք աշխատում ենք արտակարգ ռեժիմով հետևել Ուլաչինում տեղի ունեցող իրադարձություններին, ի վերջո գիշերվա ընթացքում եւս չպարզվեց, թե ինչպես է Ադրբեջանը փորձում բացել Լաչինի միջանցքը, ես հիշեցնեմ, որ երեկ առավոտյան Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը գազամատակարարման վերականգնումից հետո հայտարարեց, որ կարող է բացվել նաև ճանապարհ, բայց ճանապարհը ցավալիորեն չբացվեց։ Ես Դավիթ Գրիգորյանն եմ, բարի լույս։ Առաջին տաղավարից մոտակա 1.5 ժամում առնվազն խոսելու ենք առաջնային մասին։ Այսպես թարմ տեղեկատվություն, որ գալիս է այս պահին տեղեկատվական շտաբից Արցախի և Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարությունից։ Արդեն 6-րդ օրն է Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանը շարունակում է փակ պահել։ Ներքին գործերի նախարարության մայրաքաղաքում եւ շրջաններում ծառայություն է իրականացնում ուժեղացված ռեժիմով։ Հետադարձ կապի համար նաեւ նշվում է, որ ցայլեր իրավիճակներում քաղաքացիները, Արցախի քաղաքացիները կարող են կապ հաստատել 102 եւ 911 հեռախոսահամարներով։ Եվ ամենակարևոր լուրը, որ եկավ 3-օյան, ուշ 3-օյան, պարզ դարձավ, որ ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամները Լիբիայի հարցով խորհրդակցությունից հետո Ֆրանսիայի առաջարկով քննարկելու են նաև իրավիճակը Լեռնային Ղարաբաղում Հայաստան-Ադրբեջան կոնտեքստում։ Ես հիշեցնում եմ, որ սա Ֆրանսիայի կողմից արդեն երկրորդ լուրջ աջակցությունն է Հայաստանի Հանրապետությանը։ Մեր հարցերը բարձրացնելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի շրջանակներում եւ համայն աշխարհին ցույց տալու, թե ով է իրականում ագրեսոր կողմը եւ թե ինչպես են ադրբեջանցիները գործադրում բոլոր հնարավոր միջոցները Արցախի հայ բնակչությանը սպանդի ենթարկելու համար, հումանիտար աղետ ստեղծելու համար եւ հայերին էթնիկ զետման ենթարկելու համար Արցախի տարածքում։ Ես հույս ունեմ, որ շորվա ընթացքում իմ գործընկերները եւս երբ նիստի վերջո տեղի ունենա, ես կարողանամ փոխանցեմ որոշակի տեղեկություններ այս ամենի մասին, տեղեկություններ, որոնք մեզ համար բարենպաստ պայմաններ կստեղծեն դիվանագիտական եւ քաղաքական հարթության վրա։ Մենք հետևում ենք իրադարձություններին, բացի այդ, մի ցավալի լուր էլ հայտնի դարձավ 3 Տոյվո Կլարը ԵՄ դիտորդական առաքելության Հայաստան հասնելու եւ Լաչինի միջանցքի արգելափակոցի մոտ ԵՄ դիտորդների ժամանելու հետ կապված մի ճշտող, պարզաբանող գերառում էր արել։ Ես հիշեցնեմ, որ Եվրամիության դիտորդական առաքելությունը, որ շուտով լեկելու է Հայաստանի Հանրապետությունը, 3-2 մեքենայով հասել էր Գորիս Ստեփանակերտ ճանապարհահատվածի հայկական արգելափակոցի մոտ, ըստ էության առաջին արգելափակոցի մոտ, ընդհանրապես 1 լուսանկար էր արել, ցուցադրելով, թե որքան մեքենակա կուտակված այդ հատվածում եւ հեռացել էր։ Սա ամենայն հավանականությամբ լուրջ խնդիր էր առաջացրել Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարության ինչ-ինչ պաշտոնյաների եւ անձամբ Իլհամալիևի մոտ, որից հետո որոշակի նոտա էր ամենայն հավանականությամբ փղվել նաեւ Եվրամիությանը, ինչից հետո Տոյվո Կլարը ստիպված էր եղել մի թվիթ հաներ ապացուցելու Ադրբեջանի նախագահին կամ Բաքվի բռնապետին, որ Եվրամիության դիտորդները չեն եղել բուն միջանցքում, որում ասվում է Եվրամիության դիտորդական խումբն այսօր, այն է 3, գտնվել է հայ-ադրբեջանական սահմանից 1-2 կիլոմետր հեռավորության վրա գտնվող անցակետում, բացառապես Հայաստանի Հանրապետության տարածքում եւ միջանցք չի մտել։ Այս շատ հստակ տեղեկատվությունից հետո պարզ է դառնում, որ Տոյվո Կլարը փաստորեն լուրջ զրույց է ունեցել Բաքվի գործընկերների հետ, որոնք իրենց հստակ դժգոհությունն են հայտնել, որ Եվրամիության դիտորդները ազնիվ լինենք, համարձակվել են Հայաստանի Հանրապետության տարածքում, որը ես թույլ է տվել զբաղվել Հայաստանում առաքելությամբ, Հայաստանի տարածքում ինչ-ինչ դիտարկումներ անել։ Սա դժվար է մեկնաբանել առհասարակ, տպավորություն է ստեղծում, որ Տոյվո Կլարը անհանգստացած էր հենց Բաքվի արձագանքից եւ նման թվիթ է անում հանգստացնելու Բաքվի բռնապետին, բայց չմոռանանք, որ Եվրամիության դիտորդները դիտորդություն են իրականացնում Հայաստանի Հանրապետության տարածքից ներս, ոչ թե Ադրբեջանի տարածքում, ինչպես Բաքվի բռնապետն է կարծում, հետեւապես շատ տարակուսելի է, որ արդարացումներ են փնտրել Եվրամիությունում։ Ինչևէ, Բունդեսագի պատգամավոր Թիլ Մասմանն է 3 եւս մի թվիթ արել, ասելով, որ բնապահպան ակտիվիստներին որպես մարդու իրավունքների ոտնահարման պատրվակ օգտագործելը զուտ ցինիզմ է։ Զմրան կեսին հազարավոր մարդկանց էներգիայից եւ սննդից զրկելը նշանակում է գազն ու սնունդը որպես զենք օգտագործել։ Գերմանիան եւ Եվրամիությունը պետք է մեծացնեն ճնշումը։ Մենք զգում ենք, չէ՞, ինչ դիսոնանս է առաջանում Տոյվո Կլարի հայտարարության եւ
Օրինակ, Գերմանիայի Բունդեստագի պատգամավորի խոսքի միջև, որովհետև Գերմանիայի Բունդեստագի պատգամավորը անհամեմատ ավելի հասցեական է իր խոսքն ուղում, քան Եվրամիության Պաշտոնյան։ Երեք հայտնի դարձավ, որ վարչապետը ընդունել է նույն Եվրամիության մեկ այլ Պաշտոնյայի, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Եվրոպական Միության արտաքին գործողությունների Եվրոպական ծառայության ընդհանուր անվտանգության, պաշտպանության, քաղաքականության և ճգնաժամերի արձագանքման հարցերով գլխավոր քարտուղարի տեղակալ Շարլզ Ֆրիզին։ Վարչապետը կարևորել է պարոն Ֆրիզի այցը Երևան և ընդգծել Հայաստան, Եվրոպա, Եվրոպական Միություն համագործակցության դրական դինամիկայի փաստը։ Մասնավորապես Նիկոլ Փաշինյանը կարևորել է մեր երկրում տեղի ունեցող ժողովրդավարական բարեփոխումների օրակարգն արդյունավետ իրականացնելու գործում Եվրամիության կողմից ցուցաբերված օժանդակությունը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն հարաբերություններին, ինչպես Հայաստանում Ադրբեջանի հետ սահմանին Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությանը վերաբերող հարցերի դեպայտ, նույն դիտորդական առաքելության, որը այդպես էլ Լաչինի միջան չէր մտել և ընդհանրապես արգելափակոցի հակառակ կողմից մի լուսանկար էր արել և որը շուտով հեռանալու է ցավոք սրտի, վարչապետն ընդգծել է Եվրամիության առաքելության դերն անվտանգության և իրավիճակի կայունացման գործում։ Այս նշումը անչափ կարևոր է, որովհետև հայկական կողմը փաստորեն փորձում է անել առավելագույնը, որպեսզի Եվրամիության դիտորդական առաքելության վերադարձը ապահովվի Հայաստան։ Հիշեցնեմ, որ հայկական իշխանությունները արդեն այս դեռևս գործող և շուտով ավարտվող առաքելության մեկնարկի ժամանակ Եվրամիության գործընկերների հետ արդեն իսկ քննարկում էին առաքելության երկարաձգման հարցը, բայց ադրբեջանական կողմը ըստ էության օր ու գիշեր աշխատում է, որ այդ առաքելությունը իրականություն չդառնա։ Ես չեմ հասկանում, ինչպես են եվրոպացիներին համոզում, որ այդ առաքելությունը Հայաստանում չպիտի լինի, որտեղ Հայաստանը սուվերեն պետություն է, ՄԱԿ-ի կողմից ճանաչված պետություն է, ունի իր ինքնիշխան տարածքներ, մեր ինքնիշխան տարածքները, ինքնիշխան տարածքների վրա մենք հրավիրում ենք դիտորդություն իրականացնելու Եվրամիության դիտորդներին, բայց Ադրբեջանը խոշոր հաշվով չգիտես ինչպես կարողանում է ապացուցել Եվրոպային, որ Եվրոպան չպետք է Հայաստան դիտորդական առաքելություն ուղարկի, իբրև ինքն ունի այստեղ իշխանություն և կարող է Եվրոպացիներին թելադրել, թե ինչ անեն Եվրոպացիները Հայաստանի հետ համագործակցության շրջանակներում։ Ինչևէ, հանդիպման ժամանակ անդրադարձ է կատարվել նաև Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման և երկուստեք հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Իսկ մինչ այս հաղորդագրությունը, այս երկար անվանում ունեցող Պաշտոնյայի այդ հանդիպման հաղորդագրությունը, շատ ուշագրավ մի հաղորդագրություն ևս կառավարությունից տարածվեց, որը շատերի համար անչափ անսպասելի էր։ Նիկոլ Փաշինյանը ընդունել էր Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավար Ռիչարդ Մուրին։ Ռիչարդ Մուրը, հիշեցնեմ, հայտնի մի վեցի ղեկավարն է և շատ հետաքրքրական է, թե ինչ նպատակով և ինչ օրակարգով է աշխարհի ամենաազդեցիկ հետախուզական ծառայությունների ղեկավարը ժամանում Հայաստան ու ինչ օրակարգ է առաջարկում հայկական կողմին, արդյոք դրանից հետո այցեր լինելու են Բաքու և Թբիլիսի, թե սա շատ հստակ և կոնկրետ այց է հենց Հայաստանի Հանրապետություն, ինչպես եղավ կենտրոնական հետախուզական ամերիկյան ծառայության ղեկավարի այց Հայաստան, ինչից հետո հիշում ենք, որ Հայաստան այցելեց նաև Ռուսաստանի Դաշնության գլխավոր հետախույզ Նարիշկինը, ամենայն հավանականությամբ ճշտելու, թե հայկական կողմի ինչ է քննարկել ամերիկյան կողմի հետ, բայց Մուրի արձը այց Հայաստան արդեն ահագին հարցեր է առաջացնում, որովհետև կարիք կհասկանալ, թե ինչ տեսակ և շրջանակ հարցեր կարող են քննարկված լինել Փաշինյանի և Մուրի միջև։ Ի դեպ, Փաշինյանի կողքին տեսնում ենք Հայաստանի Հանրապետության ծառայության պետ Աբայզյանին, մենք լուրջ մեծ հաղորդագրություն չունենք այս հանդիպման ժամանակ, ինչ է քննարկվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նման քննարկումները ամենայն հավանականությամբ անցնում են բարձր կոնֆիդենցիալության մակարդակում, և այս առումով դեռևս պարզ չէ, թե ինչ նպատակ է հետապնդում աշխարհի ամենահզոր հետախուզական ծառայությունների ղեկավարի այցը Երևան։ Մինչ այդ, մինչև մի վեցի հրամանատարությունը ժամանում է Երևան և ընդունելության է արժանանում կառավարությունում, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել։ Երեք ողջորվա ընթացքում ոչ միայն Հայաստանին մեղադրանքներ հնչեցին ադրբեջանական պաշտպանության նախարարության կողմից, այլ նաև Արցախին առնվազն 3 հաղորդագրություն եղավ գիշերվանից սկսած մինչև կրկին ուժգի 24 ժամվա կտրվածքով 3 հաղորդագրություն եղավ ադրբեջանական կողմից, իբրև հայկական զինված ուժերը
Կարակ են բացել ադրբեջանական զինված ուժերի ուղղությամբ այդ ու նաև մեր երկրի, այդ երկրի, մեր երկրի հյուս հարավ-արևելյան սահմանագծի հատվածում ադրբեջանի տեղեկատվական տերորը տարածվեց, ինչպես նշեցի արդեն Արցախի ուղությամբ եւս ադրբեջանցիները պնդեցին, թե իբրև Արցախի զինված ուժերը պաշտպանության բանակն են իրենց դիրքերի ուղությամբ կրակ բացել, բայց արդեն Արցախ-ադրբեջանական շփման գծի երկայնքով մինչդեռ մերոնք, իհարկե սա անվանեցին ապատեղեկատվություն, որտեղ սա իրապես ապատեղեկատվություն է, հիշեցնեմ, որ Ադրբեջանը անում է առավելագույնը, որպեսզի հող ստեղծի Հայաստանի նկատմամբ ռազմական ագրեսիայի դիմելու համար եվրոպացիներին եւ ամերիկացիներին համոզի, որ հայերը կրակում են, չգիտեմ ինչու, որովհետեւ Հայաստանի իշխանություններն էլ անդադար խոսում են խաղաղության մասին եւ ինչ իմաստ կա առհասարակ կրակել ադրբեջանական զորքերի ուղությամբ, եթե մենք հիմա վերականգնվելու կարիք ունենք, ես հուսամ, որ արևմուտքում հստակ հաշվարկում են սա, որ Հայաստանը ագրեսիայի դիմելու իմաստ եւ կարիք չունի եւ ագրեսիայի դիմող միակ կողմը ադրբեջանականն է, որ օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքների շուրջ 150 քառակուսի կիլոմետր տարածքը պաշտոնական տվյալներով։ Հուսանք, որ այս բոլոր բաները գրանցվում են դիտորդական առաքելության կողմից եւ ներկայացվում են ինչպես Եվրամիության ղեկավարության, այնպես էլ Ֆրանսիային, քիչ անց մենք պիտի կապ հաստատենք Արցախ, զրուցենք մեր գործընկերների հետ Արցախ, հասկանալու համար ինչպիսին է իրավիճակը, բայց ինձ փոխանցում են, որ այժմ Արցախում եւ էլեկտրաէներգիայի հետ կապված ինչ-որ խնդիրներ կան, ինչի հետևանքով համացանցը եւս հասանելի չէ այս պահին։ We'll be right back.